Պորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես զգուշանալ է պետք, սուր շնչարական հիվանդությունները օրեցօր ավելի լայն տարածում են գտնում, կրթօջախներից 600-ից ավելի երեխա է տուն ուղարկվել։ Իրավիճակը ուսումնասիրել է Վաչե Մատինյանը։ Արդեն մի քանի օր է Հանրապետության կրթական հաստատություններում ուժեղացվել է հսկողությունը սուր շնչառական հիվանդությունները կանխարգելելու նպատակով, ինչպես Հանրապետության, այնպես էլ Լոռու մարզի բոլոր դպրոցներում իրականացվել են ստուգումներ առողջապահության նախարարի հանձնարարականով։ Հոկտեմբերի 21-ից յուրաքանչյուրով վաղ առավոտյան աշխատակիցները մարզի բոլոր ուսումնական հաստատություններում կատարել են ստուգումներ, որի արդյունքում ավելի քան 640 երեխա ետ է ուղարկվել տուն հիվանդ լինելու պատճառով։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանիսյանի խոսքով, հանրակրթական դպրոցներից ու նախակրթական ուսումնական հաստատություններից տուն ուղարկվող երեխաների թիվը օր-օրի ավելանում է։ Արցանագրված հիվանդները մենք ֆիքսում ենք, հաղորդում ենք համաբուժարաններին և կազմակերպում են նրանց բուժումը։ Սուր շնչառական հիվանդությունները որպես կանոն ակտիվանում են աշնանամիսներին եղանակի փոփոխության հետ միասին, քանի որ հիվանդությունը փոխանցվում է օդակաթի լայն ճանապարհով, ավելի խոցելի են դառնում նախակրթարանների սաները, ինչպես նաև աշակերտներն ու ուսանողները։ Ուստի նախարարության կողմից իրականացվում է կանխարգելիչ ֆիլտր, վերջինի նպատակն է գրիպանման երևույթով երեխաներին չթույլատրել հաճախելու դպրոց կամ մանկապարտեզ, որպեսզի վիրուսը չտարածվի։ Կանխարգելման համար ամենակարևորը հիվանդների վաղ հայտնաբերումն է և մեկուսացումը, որը արդեն իսկ մենք անում ենք։ Հիվանդները պետք է չհաճախեն դպրոց մանկապարտեզ և աշխատանքի չգնան, պետք է գիտակցեն մարդիկ և հիվանդ վիճակում երեխային չտանեն դպրոց կամ մանկապարտեզ, բայց փաստը մնում է փաստ, մենք արձանագրեցինք, որ հիվանդ երեխային տանում են մանկապարտեզ կամ դպրոց։ Լոռու մարզպետարանի առողջապահության վարչության պետ Սամվել Լամբարյանի խոսքով իրավիճակը վերահսկելի է, լարվածությունը մի փոքր բարձրացել է, բայց դա միայն սեզոնային բնույթ է կրում։ Մարզի բոլոր բժշկական հաստատություններին գրիպի վերաբերյալ տրվել են համապատասխան հանձնարարականներ, հավելեց Լամբարյանը։ Ստուգվել է նաև նախակրթական ուսումնական հաստատություններում և դպրոցներում համապատասխան ջերմաստիճանի առկայությունը, արդյունքում արձանագրվել է, որ խմբասենյակներում և դասասենյակներում պահպանվում է համապատասխան ջերմաստիճանը։ Օրինակ, դպրոցների դասասենյակներում ջերմաստիճանը պետք է լինի 17-ից 20 աստիճան, մարզադահլիճում 15-ից 17, հանդերձաններում 19-ից 23, միջանցքներում և դահլիճներում 17-ից 20, սանհանգույցներում 17-ից 21 աստիճան։ Լոռու մարզպետարանի կրթության բաժնի գլխավոր մասնագետ Աշոտ Պապանյանը նշեց, որ մարզի բոլոր դպրոցներում արդեն իրականացվում է ջեռուցումը, որոշները ավելի վաղ են սկսել, մի քանիսն էլ վերջերս, կապված եղանակային պայմաններից, իսկ ահա ջեռուցվող դպրոցներում ոչ բոլոր հատվածներում է ապահովվում համապատասխան ջերմաստիճանը։ Օրինակ, լոկալ ցանցով ջեռուցվող դպրոցները կարողանում են պահպանել համապատասխան ջերմաստիճանը բոլոր սենյակներում և միջանցքներում, իսկ ահա փայտով, էլեկտրաէներգիայով և հեղուկ վառելիքով ջեռուցվող դպրոցները չեն կարողանում ապահովել միջանցքների, սանհանգույցների համապատասխան ջերմաստիճանը։ Այն դպրոցները, որոնք ջեռուցում են կացատներով կամ փոքր ջեռուցման կացաներով, խնդիրներ չունենք, իսկ այն դպրոցները, որոնք լարարաններով են կամ այլ էներգակրով, միջանցքներում, սանհանգույցներում, հանդիսությունների դահլիճներում նման ջերմաստիճան պահել հնարավոր չի։ Ջերուսման սարքավորումները տեղադրված են միայն դասասենյակներում։ Սուր շնչառական հիվանդությունները անցած տարվա համեմատ նույն մակարդակի վրա է, նշում է Անժելա Հովանիսյանը միաժամանակ Հորդորում, որ առաջին իսկ նախանշանների դեպքում դիմեն բժշկի և ինքնաբուժությամբ չզբաղվեն, քանի որ այն կարող է բարդանալ և նոր հիվանդությունների պատճառ դառնալ, ինչպիսիք են թոքաբորբը, բրոնխիտը և այլն։ Վաչե Մատինյան, Ալեն Ավակյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, երկու արտակարգ դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում, մեկը մահվան ելքով, մանրամասները տեսանյութում։ Նոյեմբերի 24-ին ժամը 17:00-ի սահմաններում Վանադորի Տիգրան Մեծ Պողոտայի վրա հրապարակի հարևանության վրա երթի է ենթարկվել երիտասարդ աղջիկ, ով շտապօգնության մեքենայով տեղափոխվել է Վանադորի բժշկական կենտրոն։ Ըստ ականատեսների, BMW մակնիշի ավտոմեքենան փորձել է խուսափել բախումից, սակայն չի հաջողվել, արդյունքում մեքենան հայտնվել է հանդիպակաց երթևեկելի գոտում։ Դեպքի վայրում աշխատել են ճանապարհային ոստիկաններն ու քննիչները։ Ականատեսների խոսքով վրաերթի ենթարկվածը Հերմինե Չիլինգարյանն է։ Բժշկական կենտրոնից տեղեկացրին, որ վրաերթի ենթարկված աղջկա մոտ կոտրվածք է։ Ամրանքի կոտրվածք է։
Եվս մեկ արտակարգ դեպք Լոռու մարզում Փամբակյուղում ողբերգական դեպք է տեղի ունեցել ժամը 14-ի սահմաններում Անտառում հաստաբուն ծառն ընկել է 36-ամյա երիտասարդի վրա, որի հետևանքով վերջինը ստացել է բազմաթիվ վնասվածքներ և հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել է։ Փաստի առթիվ Լոռու մարզային քնչական վարչությունում նյութեր են նախապատրաստվում։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Բարի լուրերի շարքից ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի միջոցներով մի շարք լայնածավալ ծրագրեր են իրականացվել Ստեփանավանի տարածաշրջանի գյուղական համայնքներում։ Մանրամասները ռեպորտաժում։ Բարելավել գյուղական համայնքի բնակչի կենցաղը, նպաստել արտագաղթի կանխմանը, զարգացնել և արտիականացնել համայնքային ենթակառուցվածքները, դժվար պահերին մենակ չթողնել գյուղացուն։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հայց մղումներով մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Ստեփանավանի տարածաշրջանի գյուղական համայնքները, ծրագրեր, որոնք ավանդական են և հասանելի բնակչությանը 2 տասնամյակ, և խնդիրներ, որոնք շնորհիվ պատգամավորի ջանքերի օր առաջ ստացել են լուծումներ։ Վերջինս նշվածների համար գործի է դնում ինչպես սեփական միջոցները, կապերը, այնպես էլ պատգամավորի առաքելությամբ նպաստում, որ մի շարք ծրագրեր իրականացվեն և ըստ առաջնահերթության լուծվեն առկա խնդիրները։ Համարյա 30 րոպե, եթե ոչ շատ։ Ինչն ա վնասել։ Այն ամեն ինչ էլ ոչ մի, կարտոշկի չէդ լրիվ ջարդելա։ Ամրագից Լեջան և Ագարակ համայնքների բնակիչները լավ են հիշում վերջին կարկտահարությունը, հարյուրավոր հեկտարներ վարկյանների ընթացքում զրկվեցին բերքից ու գյուղացուն զրկեցին ապրուստի միջոցից։ Արձագանքը ստեղծված իրավիճակին չուշացավ, կազմված հանձնաժողովը կարճ ժամանակում հաշվեց վնասի չափը, Կարեն Կարապետյանը այն ամբողջությամբ փոխհատուցեց։ Համայնքներում հիշում են, ստացված միջոցներով տնտեսությունները արագ ոտքի կանգնեցին։ Հույսով դիմեցինք և ստացանք մեր հույսի պատասխանը։ Իսկ որ նեղը մարդու կողքը մարդ ալնեմ, դա արդեն մեծ բան է։ Վնասի փոխհատուցումը այո փրկություն էր նշված իրավիճակում հայտնված գյուղատնտեսների համար, խնդրի վերջնական լուծման համար, սակայն անհրաժեշտ էին նոր աջակցություններ ևս։ Կարեն Կարապետյանի միջոցներով ու պետական հնարավորությունների գործադրմամբ հակակարգտային կայաններ են տեղադրվել Ամրագից, Լեջան և Ագարակ համայնքներում։ Խնդիրները, եթե առաջանում է, մենք ներկայացնում ենք իրեն, չի եղել դեպք, որ այդ խնդիրը լուծում չստանա։ Ժողովրդական մարդ։ Շատ ենք իրան հարգում, որովհետև ամեն պահի մեր կողքին է, բացի այդ նա կարող է ցանկացած պահի որևէ բանով օգնել։ Իր կողքի մարդկանց համար մտածում է։ Շատ հոյակապ անձնավորություն, ես կասեի, մարդ մեծ ատառով, միշտ ժողովրդի կողքին, ժողովրդի հոգսերով, ինչով կարողացել է միշտ աջակցել է մեր համայնքին։ Հայտնի է, որ գյուղական համայնքներում կենսական նշանակություն ունեն նաև բարեկարգ ավտոճանապարհները, նույնքան կարևոր է գազաֆիկացումը, Կարապետյանի ջանքերով գազաֆիկացվել են Ամրագից, Պուշկինո, Յաղտան և Կողես համայնքները, միջհամայնքային և համայնքային ճանապարհներ են հիմնանորոգվել Կապնախպյուր, Լորիբերդ և Հովնանաձոր համայնքներում։ Նա բավականին աշխատանքներ է կատարում ինչպես Հայաստանի բոլոր համայնքների այդում նաև մեր համայնքի համար։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը որպես անձնավորություն ես նրան կբնութագրեի իրականում որպես մարդ, որպես հրաշալի անձնավորություն և որպես քաղաքական գործիչ եւս հրաշալի անձնավորություն։ Նրա դրական հատկանիշները այնքան շատ են, որ ունի կատարած շատ գործողություններ և ներկա պահին էլ ինքը տրամադրված է դեպի լավը։ Համայնքը գնահատում է, համայնքը սիրում է։ Պատգամավորի կողմից իրականացվող ավանդական դարձած ծրագրերի մասին խոսելիս էլ համայնքներում դժվարանում են հիշել տարեթվերը, թե երբ են դրանք սկսվել։ Շուրջ 20 տարի է, որ Ստեփանավանի տարածաշրջանի համայնքների բոլոր դպրոցների շրջանավարտներին վերջին զանգի արարողությունների համար զգալի գումարներ են հատկացվում։ Նույնքան ժամանակ դպրոցների տարրական դասարանների աշակերտները ստանում են ինչպես սամանորյա նվերներ, այնպես էլ դպրոցական անհրաժեշտ բոլոր իրերը։ Մանկապարտեզներին ու բնակիչներին սննդամը թերք է հատկացվել, վերջիններից միջոցներ են հատկացվել նաև բուժման նպատակով, իսկ անապահով ընտանիքների լավ սովորող երեխաների ուսման վարձն է փոխհատուցվել։ Այս ներդրումները ապացույցն են այն բանի, որ Կարեն Կարապետյանը չի դադարում հետևողականորեն աջակցություն ցուցաբերել այն ոլորտներում և իրավիճակներում, որոնցում պետության հնարավորությունները բավարար չեն։ Այդպես եղել է տարիներ շարունակ, չէ՞ որ ինչպես հենց համայնքներում են ասում, Կարապետյանը առաջին հերթին իր ժողովրդի նկատմամբ հոգատար մարդ ու նույն ժողովրդի առջև պատասխանատու պատգամավոր է։ Սարգիս Գոքորյան, Արենավաքյան, Մոլորակ, Ստեփանավանի տարածաշրջան։
Օրվա մշակութային պատկերը Վանաձորի կամերային երգչախումբը հանդես է եկել համերգով նվիրված Առնո Բաբաջանյանին։ Մանրամասները Հերմինե Յավրյանից։ Վանաձորի կամերային երգչախումբն ունի լավ ավանդույթ, ամեն տարի հանդես են գալիս մեծերին նվիրված հոբելյանական համերգներով, սակայն կան երգահաններ, ում նվիրված համերգները տարվա մեջ մի քանի անգամ են կազմակերպում, ասում է երգչախմբի գեղարվեստական ղեկավար Ռուզաննա Մխիթարյանը։ Այս տարի լրացավ Առնո Բաբաջանյանի ծննդյան 95-ամյակը, որի կապակցությամբ կազմված հոբելյանական համերգային ծրագրով երգչախումբը տարեսկզբին արդեն հանդես եկել էր։ Տարեվերջին այս համերգին ևս հանդիսատեսը նույն ջերմությամբ ընդունեց նրանց։ Համերգները սպասված են հեղինակը սիրելի։ Համերգի ընթացքում ներկայացվեց հեղինակի կենսագրությունը։ Կամերային երգչախումբն ու ներկիչները կատարեցին Բաբաջանյանի հին ու նոր երգերի, ստեղծագործությունների մեծ մասը Ռուզաննա Մխիթարյանը փոխադրել էր Քառաձան երգչախմբի համար։ Համերգի ավարտին հյուրերը կիսվեցին իրենց տպավորություններով։
Ադրիան Համլետ Պապանյան, մոլորակ։ Այսքանն էին նախատեսել այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։